Սանկտ Պետերբուրգում իրավապահները կալանավորել են 6 մարդու, որոնք կասկածվում են ապրիլի 3-ի ահաբեկչության գործով։ Նրանք ևս ինչպես մահապարտը, կենտրոնական Ասիայից են, սակայն մահապարտի հետ առնչության որևէ ապացույց դեռ չի հայտնաբերվել։ Ապացույցներ կան, որ ձերբակալվածները կապեր ունեն Իսլամական պետություն և Ջաբհա ալ-Նուսրա խմբավորումների հետ։ Սակայն ահաբեկչական ոչ մի խմբավորում չի ստանձնել Սանկտ Պետերբուրգի մետրոյում պայթյունների պատասխանատվությունը։ Ձեռագիրը ակնհայտ է, դա իսլամական կազմակերպած նախ բռնարարք էր, մեկ պայթյուն և մեկ պայթուցիկ էլ նաև վնասազերծվել է այլ հատվածում, այսինքն ակնհայտ է, որ մահապարտ ահաբեկիչ է գործել։ Հայտարարություն է տարածել Իսլամական պետության խոսնակը, նա համախոհներին կոչ է արել հարձակումներ իրականացնել Միացյալ Նահանգներում, Եվրոպայում և Ռուսաստանում։ Սանկտ Պետերբուրգի մասին ոչ մի բան չի նշվել։ Եթե ընդունենք, որ սա այս բռնարարքի հետևում Իսլամական պետությունն է կանգնած, ես կարծում եմ հայտարարությունը պետք է հաջորդի այս ուղերձին։ Մերձավոր Արևելքում ահաբեկչական խմբավորումների ամենօրյա գործողություններին հետևող Ղարաբաղյանը նկատում է ահաբեկչությունների բնույթն ու ահաբեկիչները փոխվում են, ավելի անկանխատեսելի են դառնում, ինչպես Սանկտ Պետերբուրգում էր։ Ահաբեկիչը 22 տարեկան, 23 տարեկան էր եւ չերել առանձնացել նախնական վարկածի, ոնց որ իր մոլերանտ կրոնական գաղափարներով, այսինքն զբաղվել է եւ ալկոհոլ է օգտագործել եւ ծխել է, այսինքն երիտասարդ, այսպես կյանքով է ապրել եւ նման դեպքերը շատ են։ Ահաբեկչության առաջին օրը տարածվեց ենթադրյալ մահապարտի լուսանկարը, այսօր պարզվել է, որ լուսանկարում բոլորովին այլ մարդ է, նա անմիջապես ներկայացել է ոստիկանություն։ Այսօր սակայն հեռացվել է աշխատանքից, օդանավակայանում էլ ուղևորները ցույց են արել, թույլ չտալով, որ իրենց հետ նույն օդանավում լինի։ Ծայրահեղական մեդիադաշտը տոնում է ահաբեկչությունը տարածելով լուսանկարներ եւ հայտարարելով իրենց եղբայրը դա արեց, սակայն մուսուլմանական աշխարհում ընդհանուր վերաբերմունքը բացասական է։ Փորձում են ցույց տալ, որ թեև իսլամական հետք կա, այն չի արտահայտում այդ կրոնի հիմնական սկզբունքները։ Հիմա Սանկտ Պետերբուրգում եւ ահաբեկումներից տուժած մյուս քաղաքներում մուսուլմաններից զգուշանալու կոչեր են հնչում։ Ղարաբաղյանն ընդգծում է, ոչ բոլոր մուսուլմաններն են ահաբեկիչ եւ ոչ բոլոր ահաբեկիչներն են մուսուլման։ Անի Ավետյան, Անդրանիկ Արթանյան, ժամը լրատվական։